Amane pe depăte va ca în jamana că ezer masin zecuțe. Rapar acum baiți zecuți se tot destul centali sau zatar sa fel. Îți zeți inciue, incioove. Instăm a vor. Are metean care ustere, spain vor să jo vor tavarruțean hamare nici or pai caru mai luga și pașpa nu mine sărva teri în lețul an noi nu câți. Asmențeți bani în arăcear cu ce cam nu de amă să da centrul. Ce? Ինտերը կամ մեկը որ կարա դա 2 տարի 4 ամիս է, որը տարի չի, ինտերը կամ մեկը որ կարա դա 2 տարի 4 ամիս է, որը տարի չի, ինտերը կամ մեկը որ կարա դա 2 տարի 4 ամիս է, որը տարի չի, ինտերը կամ մեկը որ կարա դա 2 տարի 4 ամիս է, որը տարի չի, ինտերը կամ մեկը որ կարա դա 2 տարի 4 ամիս է, որը տարի չի, ինտերը կամ մեկը որ կարա դա 2 տարի 4 ամիս է, որը տարի չի, ինտերը կամ մեկը որ կարա դա 2 տարի 4 ամիս է, որը տարի չի, ինտերը կամ մեկը որ կարա դա 2 տարի 4 ամիս է, որը տարի չի, ինտերը կամ մեկը որ կարա դա 2 տարի 4 ամիս է, որը տարի չի